հարկարևորություն Սուրբ Հոգուն ամեն։ Տեսնում ենք, որ արդեն լավ ցուրտ է եւ ավելի ածրտելու, հենց որ սկսեք արդեն ավելի տաք հագնվել քարոզի գալուց, որ չհիվանդանաք, պատճառ չունի, քարոզի մինչեւ տեղափոխվենք այդ կողմ, ասում Ալեոն իղբայրը, բայց մենք տաք հագնվենք, բառադրություն չանենք, որ չհիվանդանանք։ Շատ լավ, շնորհակալ եմ բոլորիցդ, որ աղոթք էիք անում, ովքեր որ աղոթք են արել իմ հետ ճամփորդության համար, Տեր Աստվածը, այսպես ինձ ոնց որ ասում են, ոնց որ ասում Սուրբ Գիրքը, արծրի թևերով տարավ եւ հետ բերեց Հարկ Աստծո այդ բանի համար իրեն։ Հիշում եք, վերջի օրը որ գնում էի, հանրիդ եղբայրը աղոթք արեց ինձ համար, եւ եթե հիշում եք, ասեց, որ աղոթքի ժամանակ ասեց, որ թող մեր Վարդան եղբայրը այնտեղ աղոթվիս լինի։ Ես որ այդ խոսքերը լսեցի, մի քիչ զարմացա, որովհետև գնում էի քրիստոնեական միջավայր, հատկապես մենք գիտենք, որ աղոթվիս ենք լինում անհավատների միջավայրում, էլի։ Բայց Սուրբ Հոգուց էր այդ աղոթքը, այսպես այդպիսի բաներ եղավ, որ իրոք այդ Համլետ եղբոր աղոթքը վրես աշխատեց։ Հետագայում եթե բաների կպատմեմ որոշ վկայություններ, բայց մեկ վկայություն մինչև քարոզի սկսելը ուզում եմ պատմել ամեն դեպքում, որովհետև դա սկսել էր մինչև այդ ճամփորդությունից մոտ մեկ կես տարի առաջ, նույնիսկ երևի ավելի շուտ։ Ես ամեն ինչ արեցի, որ Աստված գիտի, այստեղ կանգնած խոսում եմ եւ Աստված գիտի, որ ճիշտ եմ խոսում, ամեն ինչ արեցի, որ չգնամ այդ բանին, չմասնակցեմ, բայց չստացվեց։ Ինձ կարելի ասել ստիպեցին, որ գնամ այդ երկիրը, գնացել էի Մալազիա, շատ երկար ճամփորդություն էր, եւ բայց ամենաշատը ոչ թե մարմնիս, որ մի քիչ հիվանդ եմ այդ ճամփորդության համար, ավելի շատ մտածում էի այդ գումարների համար, որ ծախսում են ինձ վրա, թե այդ հյուրանոցի, թե ինքնաթիռի եւ այլն, ասում էի ավելի լավ այդ գումարները մենք օգտագործենք այստեղ քրիստոնեական գործի համար, ճամբար կանենք, երկու ճամբար, երեք ճամբար այդ գումարով, խոստե ես մի անգամ գնամ ինչ որտեղ այդ ճամբար։ Իրանցով գրեցի այս բաների մասին, բայց ասացին չէ, պետք է անպայման գաս։ Ես էլ որոշել էի, որոշ հարցեր կար, որոշել էի գնայի այնտեղ, եւ այս մարդկանց մի քիչ խիստ խոսայի հետները, որոշել էի իմ սրտի մեջ, նույնիսկ արդեն ճառը պատրաստ էր, թե ինչ պետք է ասեմ, ու ոնց պետք է հանդիմանեմ, անպատվեմ, չգիտեմ ինչ, մի օր աղոթք էի անում, երեմի 3-4 ամիս առաջ, եւ աղոթքի ժամանակ Տեր Աստվածը հստակ ինձ ասեց, որ կգնաս եւ բան չխոսաս ոչ մեկի հետ։ Ես էլ մի քիչ ներվեցի, ասի Տեր Աստված, չէ որ ես, չէ որ ես ճիշտ եմ ուզում ասեմ, ես չէ բան եմ ուզում ասեմ, ոնց կարելի այս սխալները տեսնելով չխոսել, բայց Սուրբ Հոգին հստակ ասում էր, բան չխոսաս, ընդհանրապես, ոչ թե ընդհանրապես ոչ մեկի հետ չխոսամ, այլ այդ ինչ որ պատրաստելի այդ քննադատություն ու բան, դա ասեց ընդհանրապես չխոսաս։ Գնալուց մի 5-6 օր առաջ կամ 10 օր առաջ երիտասարդաց էինք անում Զայթունում, Համլետ եղբայրը ինձ ասեց, արի հետ այդ խոսալու բան ունեմ։ Գնացի այդ հյուրասենյակը, որտեղ նստած էր, ասեց, երբ ես գնում, ասեցի մի 10 օրից, բան։ Ինձ ասեց, ոնց ես, ինչ ես, ասի նորմալ բան, Համլետ եղբայրը, մեկը սենց արեց, ասեց, որ գնում ես այնտեղ, բան չխոսաս, լուրկը մնաս, տես, վերջը, ասեց, բան չխոսաս, սա երկրորդ վկայությունն էր, ասում է 2-3 վկաների բերանով թող ամեն ինչ հաստատվի, չէ՞։ Որ ասես բան չխոսած, ասի ճիշտ ասած Համլետ եղբայր, ուզում էի խոսայի, սենց-սենց բան էի ուզում խոսայի, բայց Աստված աղոթքի ժամանակ ասես չխոսաս, ինքն ասեց, այդ տղա, դու մտածում ես ինչ-որ խոսալու ես, եթե ազդեցություն չի ունենալու, եթե այդ մարդիկ գիտեն հատուկ այդ ամեն ինչը, մեզ չի, որ չգիտեն, դու ասես գործ չունես, կարուսներ կան, բաներ կան, դու չես հասկանում, միամիտ գնա, արի, բան ասի, հա, որոշել եմ ինձ, ոնց որ ասած էշի տեղ դնեմ, ասես չէ, խես էշի տեղ դնում, լավ էլ հասկանում ես ամեն ինչ, բայց լուր ես մնում, ասի շատ լավ, Համլետ եղբայր, բայց մի քիչ սրտիս մեջ հարց կար, անկեղծ ասած, Աստծո հետ, ոչ թե հարց կար ճիշտ է թե չէ այս պատգամը, որ լուր մնամ, այլ հարց կար ինչու, որտեվ սյոտիկի ուզում էի խոսայի, վերջ չգնացի այնտեղ, 1-2 օր էր անցել, ոնց ասեմ, ոգևորված վիճակ էր, շոու էր, 150 ամյակն էին տոնում կազմակերպության, այսպես փուչիկներ, սալյուտներ, գիտեք, տոնախմբություն էր, տորտ, մորտ, թանկարժեք, բան, ուժին ոնց արել,
ընտրիր եւ այլն։ Դրանից սիրտս էջ հանգիստ չէր այդ բանով, բայց այսպես համրե դեղքոր ասածին, մինչեւ այդ աստծո ասածին տենց լուր էի մնում։ Մեկ էլ մի երկու օր էր անցել, մի հատ հնդիկ եկավ, ինքը մեր կազմակերպությունից չի, բայց կողքից հրավիրել էին, որ քարոզի։ Վերկացավ կանգնեց ամբիոնին եւ ինչ որ ես ինչ ճառ էի պատրաստել, նույն բաները, թե ես որոշել եմ 10-20 հոգի մեր այդ SNG-ի, ասենք սովետի մարդկանց ասեի, այդ 400 հոգուն ասեց շատ ավելի խիստ տոնով, շատ ավելի դիպուկ բառերով, քան թե ես պատկերացնում էի։ Սա երրորդ բանն էր, որ Աստված ցույց տվեց այն մարդ։ Ես ամեն ինչ նախախնամել եմ, էլի դու քեզ մի առաջ մի ինգի։ Եվ թե իմ ասածը չգիտեմ ինչքան ազդեցություն կունենար կամ միգուցե բաբշե չունենար, ընդհանրապես չունենար, այս ընդդիկը որ խոսած, երկրորդ օրն էլ ինքը խոսեց ավելի խորացնելով այս թեմաները։ Եվ այլն, դա որից հետո ասենք դե այդ ժողովների բանի արակում սուրճ կա, թեյ կա, ընդմիջումներ կա, մենք հավաքվում ենք, զրուցում ենք, տարբեր մարդկանց հետ ծանոթացա եւ հարցնում եմ իրանց ինչ ազդեց ամենաշատը այս ժողովից բան, խոսացածի սերևի համայրա բոլորը, այդ ընդդիկի քարոզն էին ասում, որ խոսել էր։ Պաստորեն իրոք ասպես Աստված բաներ։ Ինչ էսի պատմեցի, որ մենք քրիստոնյաներով լավ կանենք, որ Աստծուն լսենք, քանստե մեր ղաղապարներին, մեր մտքերին, որտեղ Աստված ամեն ինչ գիտի։ Մենք շատ քիչ բան գիտենք, շատից քիչը գիտենք, բայց Աստված ամեն բան գիտի։ Հետո ժամանակներ կա, կարող է դու ճիշտ ես, բայց դեռ ժամանակը չի եկել, որ խոսաս։ Մի խոսքով, Աստծուն լսելը լավ է, կարճ ասած։ Եվ շնորհակալ եմ թե բոլորից այդ աղոթների համար, թե Աստծուց, որ խաղաղությամբ դարավ հետ վերեց եւ հետաքրքիր բաներ եղավ այնտեղ, որի մասին հիմա չենք խոսի, որովհետեւ այսօր պետք է ընթերցենք եկեղեցու նյութը, 3 նյութ է կարդում եկեղեցին այսօրվա մեջ, առաջինը Եսայի մարգարեությունն է, 36-րդ գլուխը։ Հարքորը որդում, Սուրբ Հոգուն, ամեն։ Եվ եղավ, որ Եզեկիա թագավորի 14-րդ տարին Ասորեստանի Սենեքերիմ թագավորը դուրս եկավ Հուդայի բոլոր պարասպապատ քաղաքների դեմ ու գրավեց դրանք։ Եվ Ասորեստանի թագավորը մեծ զորքով Ռաբսակին Լաքիսից Երուսաղեմ Եզեկիա թագավորի մոտ ուղարկեց։ Նա կանգ առավ, կտավ սպիտակեցնողների Ագարակի ճանապարհին Վերի ավազանի ջրմուղի մոտ և նրան ներկայացան պալատի վերակացում, Քեղկյայի որդի Եղիկամը, Աթենադպիրը Սեբնան և Հիշատակած դպիրը Ասափի որդի Հովակը։ Եվ Ռաբսակն ասաց նրանց. Եզեկիային ասացեք, մեզ թագավորը, Ասորեստանի թագավորը այսպես է ասում. «Այս ինչ հույսի վրա ես ապավինում»։ Ասում ես, թեև դրանք դատարկ խոսքեր են, թե ես ծրագրեր ու զորություն ունեմ պատերազմի համար, արդում ես ապավինում, որ ապստանդում ես իմ դեմ։ Ահա ապավինել ես այն ջախջախված եղեգի ցուպին Եգիպտոսին, որին եթե մեկը հենվի, ձեռքը կմտնի ու կծակի նրան։ Այդպեսին է Եգիպտոսի փարավոն թագավորը բոլոր իրեն ապավինողների նկատմամբ։ Իսկ եթե ինձ ասես, մենք մեր տերաստծուն ենք ապավինում, միթե նա այն չէ, որի բարձր տեղերն ու զոհասեղանները Եզեկիան վերցրեց, վերացրեց և Հուդային ու Երուսաղեմին ասաց, այս զոհասեղանի առջև պաշտպանում մատուցեք։ Ուստի հիմա մի երաշխիք տուր իմ տիրոջը Ասորեստանի թագավորին և քեզ 2000 ձիկը տամ, եթե կարողանաս դրանց վրա հեծյալներ հայթայթես։ Ինչպես կարող ես երես դարձնել մի հրամանատարից, իմ տիրոջ նվազագույն ծառայից և ռազմակարգերի ու ձերի համար Եգիպտոսին ապավինել։ Միթե առանց տիրոջ եմ եկել ես այս երկրի վրա, այն կործանելու համար, Տերն է ինձ ասել, այս երկրի դեմ գնա ու կործանիր այն։ Այս պատմությունը մենք մի քանի անգամ լսել ենք, կարդացել ենք, ես ուզում եմ ձեր ուշադրությունը, մենք մեր ուշադրությունը սևեռենք այս խոսքի վրա։ Ինչի վրա ես դու հույսդ դրել, ինչին ես դու ապավինում։ Ասորեստանի այն ժամանակվա աշխարհի տիրոջ, այսինքն Ասորեստանի թագավորը դեսպան էր ուղարկել այն ժամանակվա եկեղեցուն Իսրայելին։ Եվ այս աշխարհի տիրոջ դեսպանը եկել էր եկեղեցուն, ասել էր, հույսդ ինչի վրա ես դրել։
Եգիպտոսի վրա հզոր պետություն կար կողքը։ Այդ Եգիպտոսը, ով որի հույսը դնում է դրա վրա, մի հատ քյալակ է վերում իր գլխին, ջարդում, ասում է եղեգին ման ջարդվում, մտնում է թևը ծակում է։ Ինչի վրա ես դրեք, հո զորության վրա, ասում է մեր զորքի ամենափոքր հրամանատարը, քո ամբողջ զորքը կոտորի։ Ես քեզ նույնիսկ ձիեր կտամ, կամ այսպես ասած զենք կտամ այս ռաբը, եթե դու մարդ ունես, որ այդ զենքը բռնի կամ այդ ձիերի վրա նստի, այսինքն մարդուդ վրա էլ հույս ես դրել, չկա, դատարկ խոսքերի վրա ես հույս դրել, որ ձեր թագավորը ասում է մենք հզոր ենք, մենք դեմք ենք և այլն, ինչի վրա ես դու հույսը դրել, ի վերջո ասում եմ Աստծու վրա ես հույսը դրել, Աստված է ինձ ասել, գնա այս երկիրը կոտորի, ահա, այսինքն հիմա թողենք ստեղ, անցնենք մեր օրերին, այսօրվա աշխարհի իշխանը Սատանան, իր դեսպաններն ավարկում այսօրվա եկեղեցուն եւ հավատացյալներին ասում է, ինչի վրա ես քո հույսը դրել։ Ինչի վրա ես հույսը դրել։ Ինչ որ պետության, այդ պետությունը ուրիշ հզոր պետության հետ պայմանագիր է կնքելու, քեզի ծախեն, ոնց որ մենք մեր պատմության ընթացքում տեսել ենք, չէ՞։ Այս աշխարհի իշխանը Սատանան իր դեսպաններին ավարկում եւ մեր ականջին շշնջում ասում է, հույսը ինչի վրա ես դրել, քո զորության վրա, քո ուժի վրա, չես տենում, որ մի օրում այդ ուժը կորում է, հիվանդանում ես, փչանում է քո ուժը։ Սատանան մեզ հարցնում է, ասում է, հույսը ինչի վրա ես դրել, քո ընկերների վրա, չես տենում, որ ընկերները դավաճանելու են քեզ, կամ դավաճանել են արդեն, ո՞նց ես էլի ընկերների վրա հույսը դնում, քո բարեկամների վրա, որ գնացել են Ռուսաստան կամ Ամերիկա, մտածում ես իրանք փող կղրգեն, չեն ղրգելու, ախպեր ջան, իրանք կարող են տենան ինչով կարան, ինչ կարան քեզ այս փոքեն, ինչ ա մնացել ստեղ դեռ, որ կան էլ ծախեն տանեն, ինչի վրա ես դրե հույսը, քո եղբայր քույրերի վրա, քո երեխաների վրա, ահա Աստվածաշունչը ասում է, քո երեխաների վրա հույս չդնես, մեծանալու են, ամուսնանան, գնան քեզ մոռանան, ծերանոցները չեք տենում, կենդանի երեխաների առկայության դեպքում ծնողները, դու ի՞նչ գիտես, որ դու էլ ծերանոցում չես հայտնվելու, հույսը ո՞նց ես քո երեխաների վրա դնում, քո փողերի վրա ես դնում, ո՞նց ես քո փողերի վրա դնում, որ մարդիկ այդքան փողեր ունեին, դրեցին բանկում բան, մի օրում դարձան զրո։ Սատանան մեզ հարցնում է, քո հույսը ինչի վրա ես դնում, ախպեր ջան, կամ քուր ջան, ես հզոր եմ, ես կոտորելու եմ քեզ, ինչի վրա որ հույսը դնում ես, դա ես ոչնչացնելու եմ, այնպես եմ անելու, որ դու անհույս մնաս։ Հույսը դրել ես, որ բարի բաներ ես անում, լավ բաներ ես անում եւ քեզ պիտի հատուցանեն, այո, վատով պիտի հատուցանեն։ Սատանան ասում է, ես հատուկ նենց եմ անելու, որ քո լավությունը քո աչքը դուզ գա այդ լավության պատճառով։ Ժողովրդը ինչ ասում, լավություն անողի գլուխը ծակա, չէ՞, քո իզուր տեղը չի ասում, տեսել ա։ Մինչև առաջ անցնելը մի դեպք պատմեմ, հենց մեր կյանքից, մեր շատ շուտ էր, մեր Մուրադ եղբայրը, որ Ամերիկայում ա, ստեղ էր դեր։ Երրորդ մասից քարոզից գնում էինք տուն, մի հատ ընկեր ունեինք, որ ցավոք սրտի հիմա չի աճախում քարոզներ, իրա մեքենայով 06 էր, իրա մեքենայով գնում էինք տուն, եւ այս բարձանում էինք այս տելեստուդիան, որ կա այդ ճանապարհով, եւ շատ հեռվից տեսանք, մի հատ 24 ա գալիս, շատ արագ, փոշի բաներ էլի, աննար չէ, աննար էր չնկատել, եկավ ու մտավ այդպես բաներ, կոնստրուկցիա կար այսպես, մտավ դրա մեջ ու այդ ավտոս էս թռավոտ ու ընկավ գետին, մենք էլ հեռվից դե քշում ենք, նայում ենք, ասենք վсё, մեռավ բան էս կողմենքում, մինչև հասանք այդ բանը, մեկ էլ մի հատ մարդ դուրս եկավ, սենց արուն լվա ամբողջովին, դուրս եկավ սենց օրորվելով բան, կանգնեց փողոցին, մենք էլ դե քրիստոնյա մարդ ենք, ես մարդուն նստացրինք, կարճ ասեմ, վերեցինք օրթոպեդիկ հիվանդանոց, համ ճանապարհի վրա, համ իլասին մարդ է էլի, վերեցինք հիվանդանոց, եւ այդպես կանգնած սպասում էի, տեսնեի ոնց է բան, հիվանդանոցի պահակը դուրս եկավ, որը ինձ ճանաչում էր, մեր հարևանն էր, ասես Վարդան ջան, թող գնա տուն, ասեմ Նորիկ ջան, սպասենք նրանք, մարդ է էլի, ախպեր ասեց ինձ լսի էլի, թող գնա տուն, ասի լավ, գնացի տուն, մի քանի օր էր անցել, այդ բանը, այդտեղ մի հատ բժիշկ ունեինք, որը մեզի բարեկամ էր հեռու, այս բժիշկը զանգեց ինձ, ասես Վարդան, այդ մարդուն դուք եք գցե ավտոյի տակ, հլ ինձի ճիշտ ասա, ասի չէ, սենց ա եղել դեպքը, ասում այդ մարդմաուշկի ակի, ասել այդ ով որ ինձ բերել ա հիվանդանոց, իրանք են ինձ գցե ավտոյի տակ, բան, ասեցի դե հո ասելով չի իր ավտոն են ան լղճած ընդեղ կա, յանի տենց հանգած չգա ստեղ չերևա զման, ասի չէ, չեմ գա, չեմ երևա, իրա վատությունը թող իրան մնա, այկա համլետ եղբորը պատմեցի, ասես բա, ասես
Սատանան հատուկ սիստեմ է ստեղծել երկրի վրա, որ դու լավություն չանես։ Ինչի՞ ավետարանը ասում, մի հոգնեք, լավություն արեք, անելուց մի ձանձրացեք, որովհետև ինչքան որ դու լավություն ես անում, այնքան վատություն է գալիս, այնքան քեզ քո դեմ է այդ բանը աշխատում։ Սատանան հատուկ սիստեմ է ստեղծել։ Յանի ուզեմ ասեմ, բարի գործերի վրա ձեր հույսը չդնեք, որ լավ է լինելու։ Վերջը, մենք քրիստոնյա ենք, հիմա ասում ենք ընկերների վրա չդնենք, մեզի գցում են, հա, այսպես ասած, դա չգիտեմ, ավգրական բարովորն է գցելու, խափում են, հա, հափշտակություն են արում, ոչ մեկի վրա չդնենք հույսը, այս բանի չի վրա դնենք, Աստծո վրա դնենք մեր հույսը, հա, դնենք Աստծո վրա, ինչ է ասում Սատանան, կամ Սատանայի դեսպանը, ասում է, Աստված թույլ չի տվել, որ ես գամ քեզ ես կործանեմ, Աստված թույլ չի տվել, որ ես բաներ անեմ, արդեն Սատանան սկսում է Աստծո կողմից խոսալ, որպեսզի դու քո հույսը ընդհանրապես կտրես, եւ բաներ աբերում, գիտես, ասված ձեր ազգը, կոնկրետ հենց Հայաստանի համար եմ ասում, ձեր ազգը Աստծո վրա էր հույսը դրել, ահա եղերն եղավ, ձեր ազգը, կամ դու ես ինչ բանի վրա էր հույսը դրել, աղոտ քարեսի չպատասխանվել, ցենց բաներ հիշացնում մեզ, որպեսզի մենք ավելի տրտմենք, ավելի տրտմենք, ավելի տրտմենք, ավելի մեր հույսը կտրենք, եւ անդադ էս հարցը ասում է, ինչի վրա ես դու քո հույսը դրել, ինչի վրա ես դու ապավնում, ում ես ապավինում, ում ես ապավինում։ Հիշեք, Հիսուսը խաչի վրա ինչ էր ասում ժողովուրդը, ասում Աստծուն է ապավինել, դե թող ազատի իրա, չէ՞, Հիսուսին ասում էին Աստծուն է ապավինել, դե թող ազատի իրա, թող իշնի խաչի, խաչից եւ կհավատանք։ Այսպես է այս աշխարհի իշխանը, միշտ մեզ հուսահատության գիրքն է ուզում գցի, մանավանդ հավատացյալներին, որպեսզի մենք տեսնենք, որ այս երկրի վրա ոչ մի բանի վրա մենք մեր հույս չենք կարա դնենք, բացի դրան մենք, ովքեր որ ուզում են իրանց հույսը Աստծո վրա դնեն, Սատանան այնպես է անում, որ մենք մեր հույսը Աստծո վրայից էլ կտրենք, եւ մենք սկսում ենք բաներ փնտրել, սկսում ենք տարբեր ճանապարհներ փնտրել, մենք վախեր է գալիս մեր մեջ, տարբեր վախեր է գալիս, որովհետեւ մենք հուսախապ ենք լինում, որտեղ մեր ապավենը մեր ձեռքից գնում է, եւ այսօր շատ հաճախ մենք հայտնվում ենք այսպիսի վիճակում, Հիսուսի վիճակում, որ ասում էր Աստված իմ, ինչու ինձ թողեցիր, եւ մենք լացում ենք, աղոթում ենք, ասում ենք Աստված իմ, ինչու ինձ թողեցիր, ի՞նչն է պատճառը, եւ մենք ներվում ենք այս բանի համար, եւ Սատանան օգտագործում է այս բանը, որպեսզի մեզ հավատի կյանքից գցի, որպեսզի մեզ կործանի։ Որոշ հավատացյալներ, որոշ քրիստոնյաներ, երբ որ խոսում ենք, մեզ ասում են, մենք մեր հույսը այս երկրի վրա չենք դրել, Պողոս առաքյալը ասում է, որ եթե մենք մեր հույսը այս երկրի վրա ենք դրել, մենք ամենախղճալի, ամենախղճ բան ժողովուրդն ենք, մենք մեր հույսը հավիտենականության վրա ենք դրել, մահվանից հետո ենք դրել, բայց Սատանան ասում է, դու ինչ գիտես մահվանից հետո ինչ կա, ով է եկել ընդեղից, որ քեզ ասի ինչ կա, չէ՞, այդ հեքիաթների ո՞նց ես հավատում, հիմա այս բաները ես ձեզ ասում եմ, դուք ավելի լավ ինձանից գիտեք, ովքեր որ հուսահատության մեջ են ընկել, ովքեր որ հուսահատության ես ձորով են անցնում, մահվան շուքի ձորից են անցնում, ինձնից լավ գիտեք, թե ինչ է ձեր ուղեղի մեջ աշխատում, ինչ է շշնջում այս աշխարհի իշխան Սատանան իր հրեշտակների միջոցով, բայց այս պատմությունը մի հետաքրքիր բան ուներ, այս բոլոր խոսքերը, այս բոլոր բաները թագավորը Եզեկիան բերեց և տվեց Աստծուն, ասես տես Տեր Աստված ինչ ասում այս մարդը, ոնց է այսպես անարգում կենթանի Աստծուն, նույնիսկ Աստծո անունից, Իսրայելի Աստծո անունից բաներ էր խոսում, եւ Եզեկիան այս բանը խոսեց, եւ Եսայի մարգարեն Աստուց պատգամ ստացավ եւ ասեց, մի վախեցի, ես ես հարցը կլուծեմ։ Եզեկիան որպես խելացի մարդ, որպես թագավոր նայում էր իր շուրջը, ամբողջ Հրեաստանը գրաված էր, ամբողջ Իսրայելը գրաված էր, ամբողջ Հուդան գրաված էր, մնացել էր Երուսաղեմը, եւ հսկա զորքը, աշխարհի զորքը եկեք ամնել էր այդ փոքրիկ քաղաքի, ով որ Երուսաղեմ եղել է, գիտի, շատ փոքր քաղաք է, շատ փոքր։ Այդ փոքրիկ քաղաքի ծովի նման այսպես շրջապատել է, միացել ոնց որ ասում են Հուպտան կամ Ուրատան, արդեն կգրավեն, ոչ մի բան չկա։ Եվ այս մարդու ասասները շատ ճիշտ է թվում, իրոք ոչ մի հույս չկա, բայց Աստված մի հետաքրքիր ծրագիր ուներ, մի հետաքրքիր հրաշք ուներ, որ պիտի կատարեր, որ հաշվի չէր առել այս մարդը, որ խոսում էր այսպես կենթանի Աստծո ժողովրդի վրա։ Եվ մենք տեսնում ենք, որ Տեր Աստվածը
հրեշտակին ուղարկեց եւ կոտորեց Ասորիստանի զորքը եւ թողեցին ու փախան խայտառակ եղած եւ այսպես ուրեմն գնացին եւ կոտորվեցին։ Ուզում եմ մասը Այդ քանի օքի է գոտորում հրեշտակը 250000 Ինչքան 250000 Չէ, չէ, 185000 Էսի կարևոր վարկյան Մի վարկյանում, վարկյանը էական չի, էականը էս թիվն է, որտեղ սա շատ կարևոր թիվ է։ Թվեր կան Աստվածաշնչում, որ շատ կարևոր են։ 185000-ը գիտեք ինչ թիվ է։ Մեր գեների քանակն է։ Մեր գեները 185000 գեն կա ամեն մարդու մեջ։ Ինչա ուզում ասի Տեր Աստված այս պատգամով։ Ասում է գենոֆոնդը կոտորեցի Ասորեստանի։ Մի վարկյանը։ Դակ դիրա, չէ՞։ Ինչ թվեր կան Աստվածաշնչում զարմանալի։ Անցնենք առաջ։ Եվ կարդանք երկրորդ պատգամը ժամանակ ունենք։ Կարդանք երկրորդ պատգամը, որ այսօր եկեղեցին կարդում է, Սա Ուկասի ավետարանն է, 12-րդ գլխից։ Սերգեյ գլխի 13-ից 31-ը։ Ժողովրդի մեջից մեկն ասաց, «Վարդապետ, իմ եղբորն ասա, որ ժառանգությունը ինձ հետ բաժանի»։ Եվ նա ասաց նրան, «Մարդ, ով է ինձ ձեր վրա դատավոր կամ բաժանող կարգել»։ Եվ նրանց ասաց, «Տեսեք եւ զգուշացեք ագահությունից, որովհետեւ մարդու կյանքը իր ունեցվածքի շատության մեջ չէ»։ Եվ նա առակով խոսեց նրանց հետ ու ասաց. «Մի հարուստ մարդու արտը առատ բերք տվեց»։ Եվ նա ինքներեն մտածում էր ու ասում. «Ինչ անեմ, տեղ չունեմ, որ բերքս ամբարեմ»։ Եվ նա ասաց. «Այսպես կանեմ, կքանդեմ շտեմարաններս եւ ավելի մեծերը կշինեմ, եւ այնտեղ կամբարեն իմ ամբողջ բերքը ու բարիքը, եւ իմ անձին կասեմ. «Ով անձս, երկար տարիների համար շատ բարիքներ ունես ամբարած»։ Հանգիստ Եղիր կեր խմիր ու զվարճացիր»։ Բայց Աստված նրան ասաց. «Անմիտ, այս գիշեր հոգիդ քեզանից պիտի պահանջվի, հետո ում պիտի մնա այս քո պատրաստածը»։ Այսպես էլ նա, ով իր անձի համար գանձերը դիզում, բայց Աստծո հանդեպ հարուստ չէ։ Եվ նա իր աշակերտներին ասաց. «Դրա համար ասում եմ ձեզ, մի մտահոգվեք ձեր կյանքի համար, թե ինչ պիտի ուտեք, և ոչ էլ մարմնի համար, թե ինչ պիտի հագնեք»։ Կյանքը կերակուրից ավելի է և մարմինը հագուստից։ Նայեցեք ագռավներին, նրանք ոչ սերմանում են, ոչ էլ հնձում, ոչ տեմարաններ ունեն, ոչ էլ ամբարներ, բայց Աստված կերակրում է նրանց, որքան ավելի է ձեր արժեքը թռչուններից։ Ձեզանից ով կարող է հոգս անելով իր հասակի վրա մի կանգուն էլ ավելացնել։ Ուստի եթե դուք ամենափոքր բաներում անկարող եք, ապա ինչու եք ուրիշ բաների մասին մտահոգվում։ Նայեցեք շուշաններին, թե ինչպես են աճում, ոչ ջանք են թափում և ոչ են մանում, և դեռ ասում եմ ձեզ, որ Սողոմոնը իր ամբողջ պարքի մեջ նրանցից ոչ մեկի պես չհագնվեց։ Եթե Աստված հանդի խոտին, որ այսօր կա, իսկ վաղը կրակ նեգծվելու, այդպես է հագցնում, որքան ավելի ձեզ կհագցնի Թերը հավատներ։ Եվ դուք մի փնտրեք, թե ինչ պիտի ուտեք կամ ինչ պիտի խմեք, և կասկածամիտ մի եղեք, որովհետև այս բոլոր բաները աշխարհի ազգերն են փնտրում, և ձեր հայրը գիտի, որ դրանք ձեզ պետք են, բայց դուք նախ Աստծո թագավորությունը փնտրեցեք, և այս բոլոր բաները պիտի ավելացվեն ձեզ»։ Ժողովրդի մեջից մեկը ասեց. «Վարդապետ, իմ եղբորն ասա, որ ժառանգությունը ինձ հետ կիսի»։ Քանի որ գիտեր, որ Հիսուսը արդարամիտ է, արդար մեկն է, բարի վարդապետ է, հայտնի էր, Հիսուսի անունը տարածվել էր, և ճիշտ է տարածվել, իրոք բարի էր, իրոք արդար էր, աչառություն չէր անում, մարդը գալիս է մի խնդրանքով, որ իր մտքի մեջ ասում է Հիսուսին կասեմ, Հիսուսը ճիշտ դատաստան կանի, և իմ ժառանգությունը, եղբայրը ագահ էր, ժառանգությունը չէր ուզում կիսվել հետը։
Հիսուսին կանչում էր, որ ուրեմն այս հարցը լուծի, մեծ հույսերով էր մոտեցել. Հիսուսը ինչ է պատասխանում, ով իր ձեզ վրա դատավոր կամ բաժանող կարգեց։ Երկնքի դատավորը, որ ամեն դատաստան Աստված տվել է իր որդուն, այսինքն Հիսուս Քրիստոսին, այս անգամ որեկել էր, ուրիշ բանի համար էր եկել։ Ո՞վ ինձ ձեր վրա դատավոր կարգեց։ Ո՞վ ասել, որ ես ձեր եկել եմ ձեր այս փողային հարցերը, հողային հարցերը, ունեցվածքի հարցերը լուծել։ Ո՞վ ինձ ձեր վրա դատավոր կարգեց։ Աստված դրա համար չէր ուղարկել Հիսուսին։ Աստված ուղարկել էր, որպեսզի ավետարանը քարոզվի, որպեսզի ապաշխարություն քարոզվի, որպեսզի մարդիկ փրկվեն։ Աստված ուղարկել էր, որպեսզի երկրի քաղաքացիները երկնքի քաղաքացիներ դառնան։ Այս երկրի վրա հարցեր միշտ լինելու են։ Քրիստոսից առաջ, Քրիստոսի ժամանակ, Քրիստոսից հետո։ Այս երկրի վրա միշտ խնդիրներ են լինելու։ Մարդը միշտ ագահությունը դրդելու է, ուրիշ մեղքերը դրդելու են անարդար վարմի։ Ո՞վ ասի, որ Հիսուսը այս հարցերը պիտի լուծի։ Մենք ենք ասել մեր սրտի մեջ։ Մենք ասում ենք Հիսուսին կասենք, այս հարցը կլուծի։ Հիսուսն էլ ասում է, չէ, ես այս հարցը չեմ լուծել։ Հետաքրքիր է, չէ՞։ Ինչ մեծ հուսախաբություն ապրեց այս մարդը, որը եկել էր Հիսուսին իր հարցերը լուծելու, Հիսուսն ասում է, չէ, ես այս հարցը չեմ լուծելու։ Ես գիտեմ, որ քո սիրտը ագահ է, ես ուզում եմ քո սրտի ագահությունը լուծել։ Թող այդ բաները, թող ախպերդ տանի վայելի։ Ես քեզ ավելի լավ բան եմ առաջարկում, երկնքի արքայությունը խնդրի, ամեն ինչ կտրվի քեզ։ Ինչ ա պետք մարդու համար, մարդուն ապրելու համար, սիրելիներ, մարդուն ապրելու համար ինչ ա պետք, սնունդ, շոր, ծեր ծուրտ երկրներում ոնց որ մենք ենք, նաև տուն, չէ, մնացած ամեն ինչը կյանքի հետ կապ չունեն։ Ես մեքենա ունեմ, այսինքն ես չունեմ, մեր կազմակերպություն ունի, ես եմ քշում, բայց ենթադրենք իմն այդ մեքենան։ Հիմա ես այդ մեքենան, որ չունեմ, չեմ ապրելու, բա ոնց եմ մինչև հիմա ապրել։ Այդ մեքենը հիմա 50 տարեկանում, 30 տարեկանից ես մեքենա ունեմ, հա մի քիչ արագացել է իմ կյանքը, ասենք թե, բայց իմ կյանքը դրա հետ ինչ կապ ունի։ Մենք մեբել չունեինք, ինչ ամուսնացել ենք, մեր եղբայրներից մեկը Գերմանիայից 5000 մեբելի շիթեր էր ստացել, նվիրեց մեզ, ասաց իրան օրհնի, մեր 25 ամյակի արդիվ 4-5 հատ պահարան սարքեցինք այդ բանը։ Հա, լավ է, փառք Աստծո, բայց այդ պահարանները, որ չկար, մենք չենք ապրում, ի՞նչ կապ ունի մեբելը մեր կյանքի հետ։ Կյանքի որակի հետ կապ ունի, հա, ասենք կյանքը լավ է, հեշտանալու, բայց կյանքը բուն կյանքը, դրանից կախված չի։ Մարդը կարա միլիոններ ունենա, 15 հատ, 20 հատ տուն ունենա, էկուց մեղքնի, դուք աղքատության մեջ մի 20 տարի էլ ապրեք, կյանքը ի՞նչ կապ ունի ունեցվածքի հետ։ Միթե մենք բոլորս էսի չգիտենք, բոլորս էլ գիտենք, բա որ գիտենք, խենք ունեցված ուտակում, անենց ենք ուտակում, իբր թե մեր կյանքը դրանի հետ է կապված։ Տեր Աստվածը այս պատմությունը պատմեց այս հարուստ մարդու, որտեղ ինքն էլ մեր նման էր մտածում, մենք էլ ենք սրա նման մտածում, ասում ենք սենց կանենք, նենց կանենք, այս կանքը կուտակենք, բան, իմ երեխեքի համար այս կանքը կուտակեմ, էկուս բան կլինի, ինչ գիտես։ Մենք տեսնում ենք ինչ-որ կինոներ, տեսնում ենք ինչ-որ մարդկանց, որոնք կուտակել են, և այլը, և այլը, մենք մտածում ենք, մենք էլ տենց կա, բայց դու ինչ գիտես ինչ ա լինելու, դու ինչ գիտես քո երեխան ինչքան ա ապրելու, կամ դու ինչքան ես ապրելու, կամ քո կուտակածը ուր ա գնալու։ Եթե մենք մեր հույսը դնում ենք այս բաների վրա, մենք պարտված վիճակում ենք։ Դեր Հիսուսը մեզ մի հատ սովորական, շատ հասարակ բան ասում, ասում է, կյանքը ոչ մի բանի, այդպիսի բաներից կախված չի։ Աստված է մեզ կյանք տալիս, ահա տեսեք թռչուններին, տեսեք շուշաններին, ինչ են անում ապրելու համար, Աստված կյանք է տալիս իրանց ուղակի։ Ոմանց լավ կյանք է տալիս, ոմանց վատ կյանք է տալիս, Աստված ում ինչ կյանք տալիս է, մեր օգուտի համար է տալիս, որպեսզի մենք այս երկրից տեղափոխվենք երկինք։ Մենք նեղվում ենք Աստծո վրա, մենք ջղայնանում ենք Աստծո վրա, մենք այս մարդու պես մոտենում ենք Հիսուսին, ասում ենք ինչի, ում ասեն, որ Լևոնի իմ ընկերն է, չի նեղանա, ինչի Լևոն ես վերարկույց ունի, ես չունեմ, խնդրում եմ ինձ էլ ես վերարկույց տուր։ Հիսուս ասում է, չէ, աղբյուր ջան, ես չեմ եկել ձեզ ձեր մեջ բաներ կիսեմ և այլը, ես նեղվում եմ Հիսուսից, ասում եմ, Տեր Հիսուս, ինչի պետք ես համասանը ավարտաս տղա,
բանը վերջը, սենց մարդ ես սենց բաներ ունենա, մեն անգրագետը, ա, քո ինչ գործնա։ Մեն անգրագետը գնալ իրա դժոխ, դու էլ ես ուզում գնաս դժոխ, գնա, իրա հետովով իրա ճանապարով գնա, գնա դժոխ։ Աստված քեզ ուզում է երկինք տեղափոխի։ Ինչ ենք մենք նեղվում Աստծո վրա։ Ինչ ենք մենք, այսպես ասած, կներեք այս խոսքի համար մանթո վիճակում Աստծո վրա։ Որտեղ մենք հույսեր ունենք, ակնկալիքներ ունենք մեր սրտի մեջ, որ Քրիստոսը այս հարցերը պետք է լուծի։ Բայց Քրիստոսը ասում է, ես չեմ եկել այս հարցերը լուծել։ Եվ մենք ինչ ենք անում շատերս։ Դե որ Քրիստոսը այս հարցերը չի լուծում, ես կլուծեմ այս հարցերը։ Եվ մենք մեզ դատավորի կարգավիճակ ենք տալիս, սկսենք մարդկանց դատեր լուծել։ Մենք այսպես իմաստուն դեմքեր ենք ընդունում, մարդիկ գալիս են մեզ ասում են, իմ աղբերը իմ հետ սենց խնդիր ունի, իմ բարեկամը կեսուրս բան, մենք ասում ենք գնա սենց ասա դատի տուր իրան այս սարայնը, մենք լավ Հիսուսին դրել ենք այս կողմ, գնայինք ով աղբեր, դու չես կարում ես հարցեր լուծել, ես կլուծեմ, բայց ո՞վ է քեզ դրել դատավոր։ Այդ պաշտոններ ունեն, չէ՞, դատախազներ կան, դատավորներ կան, ոստիկաններ կան այս երկրի մեջ, Աստված դրել է իրանց պաշտոնն է դա։ Ո՞վ է քեզ ասել, որ Վարդան եղբայրը դատավորա կամ ոստիկանա կամ դատախազա, քեզ ասում է գնա այս արա, գնա այն։ Իրավաբաններ կան, ի վերջո գնացեք, այդ հարցերը իրավաբանների հետ լուծեք, բայց մենք վերցնում ենք մեր վրա այս պաշտոնը։ Մեղա Աստծո, մեղա Աստծո, որ մենք Հիսուսին մի կողմ ենք դնում, Հիսուս ասում է, ես գործ չունեմ, մենք ասում ենք Հիսուսին, դե ոչինչ, բայց ես ատո գործ ունեմ, ես այս հարցերը կլուծեմ։ Եվ մենք ավետարանը քարոզելու փոխարեն, մեզ վնաս, Պողոս առաքյալ ասում է, ինչի՞ չեք ուզում դուք վնաս քաշեք, հիշում եք այդ խոսքերը, ինչի՞ չեք ուզում դուք նեղություն քաշեք, ինչի՞ չեք ուզում դուք մի կողմ քաշեք, զիջեք, ինչի՞, որտեղ մենք արդարության կողմնակից ենք, բայց ոչ այն արդարության, որ Աստված է ուզում։ Մենք այս երկրի վրա ուզում ենք արդարություն հաստատենք, մենք ուզում ենք այս երկրի վրա մեր հույսերը դնենք քաղաքական գործիչների վրա, մեր ինչ-որ ունեցվածքների վրա, ինչ-որ օրենքների վրա, որ կընդունվեն։ Ես չեմ ասում, ճիշտ հասկացեք ինձ, ծայրահեղության մեջ մի ընկեք, չեմ ասում, մենք չպետք աղոթենք մեր երկրի վրա, չպետք աղոթենք, որ ճիշտ օրենքներ ընդունվեն, չպետք աղոթենք, որ այս կառուցիան բան վերանա։ Սա ուրիշ հարց է, ես ասում մեր հույսը ինչի վրա ենք դնում։ Սրան ասում եմ, եւ մենք ինչ դիրք ենք գրավում։ Արդյոք մենք նույնիսկ Հիսուսից ավելի բարձր դիրքերի վրա ենք դնում ես, շատ հաճախ դնում ենք, ցավոք սրտի, եւ խորհուրդներ ենք տալիս առանց Աստծուն հարցնելու։ Այս խորհուրդը, որ տալիս ես, օգուտ է Աստծո թագավորությանը, հավիտենականությանը օգուտ է, թե դու ես ռոպեական ինչ-որ հարցեր լուծեցիր եւ այլ։ Բոլորս ընկել ենք ես մեղքերի մեջ, բայց այսօր ժամանակն է, որպեսզի մենք մեղագանք եւ Քրիստոսից առաջ չընկնենք։ Մի բան արեք, ագահությունը մի կողմ դրեք, ագահությունն այն մեղքերի ցա, որը մեզ տանելու է դժոխ։ Այնտեղ գրած է, չէ՞, մեղքերի ցա, ովքեր չեն մտնելու երկնքի արքայություն։ Դրանցից մեկը ագահներն են, ագահները չեն մտնելու երկնքի արքայություն, բայց մենք ագահ ենք, մենք չենք բավարարվում։ Մեզ ինչ է պետք, շոր, մենք ունենք շոր, բայց մենք ուզում ենք 10-ատ ունենանք, 10-ատ ունենք, էլի չենք բավարարում, ուզենք 20-ատ ունենանք։ Իմ ընկերներից մեկը, մեր եղբայրներից մեկը, Ուկրաինայի այդ բանը, ինձ ասում էր, ես որ երիտասարդ էինք, հիմա 70 տարեկանին մոտ մարդ է, ասում է, ես որ երիտասարդ էի, մի հատ շալվար կար, 5 հոգով ակնում էինք, դե, երևի մի քիչ չափազանցնում, բայց մոտավորապես նկարագրում է իրավիճակ իրանց ընտանիքի։ Ասում ընտանիքում մի հատ շալվար կար, մի հատ աղքատ են, ապրել են, էլի մարդ։ Ասում է, այսօր իմ աղջիկը բացում է պահարանը, շոյերս են շարած են, նայում ասում է, «Ничего одец, բան չունեմ հագնելու»։ Հոգնել է արդեն այդ իր շոյերից, էլի ուզում է նոր ունենա, նոր ունենա։ Եվ հեռուստացույցով մեզ ասում են, «Դու որ այս շորը չհագնես, էլ վսյո, դու որ այս ինչը չուտես, բարձ»։ Եվ մենք լսում ենք հեռուստացույցին, փոխանակ Հիսուսին լսենք, որ ասում է, «Շորից կախված չի, ուտելիքից կախված չի ձեր կյանքը, սիրելիներ»։ Ձեր կյանքը կախված է Աստծուց։ Աստված ասում է, «Ապրի, ապրում ես»։ Ասում է, «Մեռի, մեռում ես»։ Մեռի, ուզում ես ամենա, ուզում ես մի միլիոն դոլարով կաշտում ակի, մեռնելու ես։ Իսկ եթե Աստված ասում է, «Ապրի, դու ցնցոտիներով էլ ապրում ես»։ Մեր կյանքը կապ չունի շորի հետ, հավատացեք սրան։ Ոչ էլ կապ ունի մեր ուտելիքի հետ, Աստված տալիս է մեզ ուտելիքը։ Մեկին խորոված է տալիս, մեկին չորած է տալիս։ Բայց ապրում են, չէ՞ մարդիկ, ապրում են։ Աստված է մեզ կյանք տալիս, մենք մեր հույսը դնենք Աստծո վրա, չմտածենք, որ շատ ունեցա, վերջ։ Եվ քանի որ մենք մեր մտածելակերպը, մեր հույսը, մեր գանձերը սկսենք երկրի վրա դիզել, մեր սիրտը գնում է այդ գանձերի հետևից։ Մենք ագահությունը մեր բորբոքվում է, մենք ուզում ենք ավելի ունենանք,
մենք սկսում ենք վախենալ մեր ապագայի հանդեպ։ Մենք վախենում ենք, որ վաղը փոթորիկ լինի, որ վաղը երկրաշարժ լինի, որ վաղը այս լինեն լինի։ Եվ մենք ամբողջ մեր ուշք ու միտքը կենտրոնացնում ենք երկրի վրա։ Երկրի վրա պինդ բռնում ենք այս հողը, պինդ բռնում ենք այս երկիրը եւ չեմ կարող Աստված ոնց որ զորով ուզիմ էս փոքի տանի երկին, մենք ասում ենք չէ, չէ, սպասի, մի երկու հատ բան էլ հոտ հասած տեղ ավելացնեմ, նոր հետո ինձ կտանես երկին։ Ինչ ես անելու, եղբայր։ Ինչ ես անելու։ Աստված կտա ժամանակին ամեն ինչ տվել է։ Ո՞վ է մեզնից տկլոր։ Փակ Աստծո։ Եմ մենք չեն կարողանում մյուս պատվիրանը կատարել, մենք չեն կարողանում մեր երրորդ վերարկուն հանենք տակ չունեցողին։ Ոնց տակ, որ վախենում ենք, որ մենք պիտի մրսենք, վախենում ենք, որ մենք պիտի հիվանդանանք, վախենում ենք, որ մենք պիտի սովածունանք, դա մայր չենք կարողանում հանել և տալ։ Եվ մենք իբրեւ քրիստոնյա ենք, բայց վաբշե քրիստոնյա չենք։ Ոնց ենք քրիստոնյա, եթե չենք կարողանում մեր ունեցվածը կիսվենք։ Ձեզ մի բան ասեմ, որ ընդեղ մի հատ մարդ էր եկել, որի մասնագիտությունը գիտեք ինչ էր, ես չգիտեի, որ այդպես մասնագիտություն կա աշխարհում։ Ապագայագետ, այսպես ասած, ֆյուչուրոլոգ, ապագայի մասնագետ։ Լսել եք այդպես մասնագիտություն։ Ես չէի լսել, կարողա լսել եք։ Մասնագետը ապագայի մասին։ Ինչ էր ասում այս ապագայի մասնագետը, Շվեյցարիայից էր ինքը։ Ասում է ապագան ի՞նչ է։ Ապագան այսօրվա մեր արածների հետևանքն է։ Մեր ապագան մեր այսօրվա արածների հետևանքն է։ Սրանով իրանք գտնում են, ինչ որ դու այսօր անում ես, ուրա գնում, աշխարհի ինչ տենդենց ա գնում, ինքը ապագան ասում է ինչ անելու։ 10 տարի հետո, 15 տարի հետո, այսինքն սրան մասնագետներ, դրանցից մեկը էս էր, որ ապագայում տղաները մեծ մասը այսօր չեն սովորում, չէ՞։ Բան ես գիտեի մենակ Հայաստան մարդ, հենց պարզվեց ամբողջ աշխարհում։ Կանայք են սկսել ուղեկավարել աշխարհը, որտեղ ճարչուն են, անգրագետ են լինելու տղաները։ Եվ ի՞նչ ա սպասում ապագայում։ Անգրագետ տղա լիքը, գործ չունի, բան չունի, ի՞նչ պիտի անի։ Դու զգա փողոցները հանցագործությունով զբաղվի, չէ՞։ Դանակ կա, զենք կա, ես իմ ինչ կա։ Բա գործ չունի, իրան գործ չեն տալու, որտեղ մասնագիտություն չունի։ Պատերի տակ են կանգնում, փոխանակ ինչ-որ բան անեն և այլն, դա էսպես ապագայի մասին։ Եվ ասում էր, որ շատ վախեր կան, այս վախեր։ Լիքը վախեր ասեց, լիքը վախեր։ Եվրոպան ինքը դե եվրոպացի էր, թե եվրոպացիք ինչ սարսափների մեջ են ապրում։ Բառից բուն իմաստով սարսափների մեջ։ Շատ են վախենում։ Հիմա վերջին սարսափես փախստականներն են, որ լցում են Եվրոպա։ Հիմա էլ ասում են դրանից են վախենում միայն կարգի։ Եվ մարդը մի հատ գրաֆիկ ցույց տվեց պատի վրա, որ միջնադարից մինչև այսօր, մինչև առաջին համաշխարհային պատերազմը, այդ բան են, ստատիստիկա են հասկացրել, մինչև առաջին համաշխարհային պատերազմը 1914 թվականը, այսինքն մարդկության միջին տարիքը եղել է 40 տարեկան։ Այն մարդկա 80 ապրել է, հա, մարդկա, բայց միջին տարիքը հիմնականում 40 տարեկանում մահացել է։ Առաջին համաշխարհայինից հետո մինչև 70-ական, 80-ական թվականները անցած դարի, այդ տարիքը դարել է 60 տարեկան, այսինքն միջին տարիքը մարդկության։ Հիմա մի երկրում, ասենք մեր երկրում ենթադրենք 60 ա, Անգլիայում 90 ա, հա, ասենք նայած երկրի մակարդակից, բայց ասենք մարդկության ընդհանուր միջին տարիքը 60 ա, այսինքն 1.5 անգամ կյանքը ավելացել ա, որտեվ բաներ են, գյուտեր են արել բակտերիաների դեմ, ասենք մարդիկ հիգիենայի կանոններ են սովորել և այլն, այսպես, հա, մարդկանց կյանքը ավելացել ա, հիմա մարդու միջին տարիքը դարել ա 80 տարեկան, երկու անգամ ուժեղացել ա, ավելացել ա, այսինքն ես, հիմա ով ա 40 տարեկանից բարձրստեղ, մի հատ ձեռք բարձրացրեք, այո, 20-րդ դարի սկզբին բոլորս մեռած պիտի լինեն, ես 50 եմ, արդեն 10 տարի ա, այսպես ասաց, լևի ապրում եմ, հա, ծիծաղում եք, չէ։ Բայց ինչ, այս մարդը ինչ հարց տվեց, ասեց մեզ երկրորդ կյանքն ա տված, այսօր 80 տարեկան ա միջին, մեզ Աստված տվել ա երկրորդ կյանքը, ինչի համար, որ վախենանք մահվանից, մենք արդեն սաղստի մեռած ենք 40 տարեկանում, մենք այսօր մեր երկրորդ կյանքն ենք ապրում, ինչի համար, որ վախենանք մահվանից կամ սրանից նրանից, ինչի համար ա տվել Աստված այս երկրորդ կյանքը մեզ, ինչ են գյուտեր արել մարդիկ, դեղեր են հայտնաբերել, չգիտեմ ինչ է,
որ մենք մի քիչ երկար ապրենք, որ ու 40-ից հետո վախենանք մահվանից, դիքը բաներ ասես, գիտեք, ես շատ զարմացա։ Ասում է, գիտնականները հայտնաբերել են, որ ամենալավ երեխա բերելու ժամանակ տարիքը գիտեք որն է, 15-ից 18 տարեկան, կնոջ համար։ Մեր տատիները, պապիները այդ տարիքում չէին ամուսնանում, որտից էին իմացել մարդիկ, գիտեին էլի։ Բայց ինչ այսօր ինչ ակնհայտ, 30 տարի աղջիկը սովորում է, 30 տարի։ Ոնց, այսինքն, ու հասկանում եք, այս շատ լուրջ մասնագիտություն է, ես չէի պատկերացնում, շատ ենք բաներ ասես, բայց ինչ օր է, հիմա ինչ օր է, այսպեսի աշխարհում ենք ապրում։ Մենք այսպեսի աշխարհում ենք ապրում, ցավոք սրտի ժամանակ չունենք, որ կարդանք երրորդ հատվածը, չնասկանանք կարդանք, ուղղակի չմեկնաբանենք Պողոս Առաքյալի ուղաստուքը, ուղղակի ասածը ես է, մենք կարող ենք փառք տալ Աստծուն, Աստված մեզ երկրորդ կյանքն է տվել, երիտասարդներին չգիտեմ, բայց մեր տարիքից, որ 40 և պլյուս է, 40-ից ավելնա, մենք մեր երկրորդ կյանքն ենք ապրում, փառք տանք Աստծուն սրա համար, սկսենք մտածել երկնքի թագավորության մասին, էլի, մենք երկրորդ կյանքն ենք ստացել այսօր Աստծուց, նվեր։ Առաջ մարդիկ ասում են մինչև 20 տարեկան այսպես ամուսնանում էին բան, իրանց գործը ինչ անում բան, մինչև 40 տարեկան ծերանում մեռնում էին, էլի, այդ 40 տարում բան էին անում, ես հիշեցի Ալեքսանդր Մակեդոնացու, որ շատ երիտասարդ 20 տարեկան ամբողջ աշխարհը գրավել է, բայց դա էլ կյանք չուներ, այդ էր իր կյանքը, 20 տարեկանում ինքը բիձա մարդ էր արդեն, միջին տարեկան, Աստված մեզ կյանք է տվել, իրոք կարող ենք փառք տալ և չվախենանք մահվանից, չվախենանք ինչ պետք է ուտենք, ինչ պետք է ակնենք, մենք մեր երկրորդ կյանքն ենք ապրում արդեն, էլ չեմ ասում, որ հավիտենական կյանք են Աստված մեր համար նախապատրաստել։ Երրորդ հատվածն էլ կարդանք Պողոս Առաքյալի թուղթը Թեսաղոնիկեցիներին և ավարտենք այսօրվա նյութը, թող Աստված մեր սրտերի հետ խոսա ու մեզ իր բարի լուրը ապրելու և վկայելու շնորհ անի։ Ուրեմն առաջին թուղթ Թեսաղոնիկեցիներից 1:10, էլի հույսի և բանի մասին է խոսում Պողոս Առաքյալը կամ Տեր Հիսուս Քրիստոսը իր Սուրբ Ծառա Պողոսի բերանով։ Պողոսը և Տիմոթեոսը, Պողոսը, Սիլվանոսը և Տիմոթեոսը Հայր Աստծո և Տեր Հիսուս Քրիստոսի մեջ գտնվող Թեսաղոնիկեցիների եկեղեցում, շնոր և խաղաղություն լինի ձեզ մեր Հայր Աստծուց և Տեր Հիսուս Քրիստոսից։ Միշտ գոհանում ենք Աստծուց բոլորիդ համար ձեզ մեր աղոթներում հիշատակելով, Աստծո և մեր հոր առջև անդադար հիշելով ձեր հավատի գործը, սիրո աշխատանքը և մեր Տեր Հիսուս Քրիստոսի հույսի համբերությունը, իմանալով սիրելի եղբայրներ ձեր ընտրությունը Աստծով, քանի որ մեր ավետարանը ոչ միայն խոսքով քարոզվեց ձեզ, այլ նաև զորությամբ, Սուրբ Հոգով և կատարյալ համոզմունքով, ինչպես դուք էլ գիտեք, թե ինչպես ապրեցինք ձեր մեջ ձեզ համար։ Դուք էլ մեր և Տիրոջ հետևորդները դարձաք, խիստ նեղության մեջ խոսքը Սուրբ Հոգու ուրախությամբ ընդունելով, այնպես որ օրինակ դարձաք Մակեդոնիայում և Աքայայում եղող բոլոր հավատացյալներին, որովհետև ոչ միայն Տիրոջ խոսքը ձեր միջոցով հայտարարվեց Մակեդոնիայում և Աքայայում, այլև Աստծո հանդեպ ունեցած ձեր հավատը ամենտեղ տարածվեց, այնպես որ մենք կարիք չունենք որևէ բան ասելու, քանի որ հենց դրանք ցույց են տալիս մեր մասին, թե ինչպիսի մուտք են գործել ձեր մեջ և թե ինչպես դուք կուրքերից Աստծուն դարձաք, կենդանի և ճշմարիտ Աստծուն ծառայելու և սպասելու նրա որդու վերադարձին երկնքից, ում նա հարուցանեց մեռելներից, այսինքն Հիսուսին, որ փրկեց մեզ գալիք բարկությունից։ Քանի որ դուք հենց ցույց եք տալիս, ինչպես դուք կուրքերից կենդանի Աստծուն դարձակ, կենդանի և ճշմարիտ Աստծուն ծառայելու և սպասելու նրա որդու վերադարձին, երկնքից, ում նա հարուցանեց մեռելներից, այսինքն Հիսուսին, որ փրկեց մեզ գալիք բարկությունից, ամեն։ Թող մեր հույսը, իրոք մեր աչքերը հառենք այդ երկրորդ գալուստը Տեր Հիսուս Քրիստոսին ու այդ ժամանակ այս Թեսաղոնիկեցիներին գրված խոսքերը մեզ էլ կվերաբերվեն, մենք էլ այսպես կենդանի հավատացյալներ, կենդանի հույս
եղող մարդիկ կլինենք, մի հուսահատվեք, երբ որ Սատանան շշնջում է ձեր ականջին, մի հուսահատվեք, որ ճշմարիտ օրինակներ ցույց տալի մարդիկ մարդկանց ոնց են խաբում, ոնց են սպանում, ոնց են կոտորում, ինչա կատարվում աշխարհում, աշխարհը քանի գնա պետքա վատանա, մեր հույսը Քրիստոսն է, մեր հույսը Աստված է, եւ այդ հույսը երբեք ամոթով չի թողնում, նույնիսկ եթե մենք մտածենք, որ մեր հույսը չիրականացավ, եթե նույնիսկ մենք մտածենք, որ մեր հույսը ինչ որ մենք հուսացել ենք, դա չստացանք, Աստված ավելի լավ բան է պատրաստել մեզ համար, սա հավատ է, եթե մենք մտածում ենք սրանք դատարկ խոսքեր, ուղղակի մենք հավատ չունենք, եթե մենք մտածում ենք, որ Աստված է ճիշտ ասում, ոչ թե իմ տեսածը, իմ լսածը, ուրեմն մեր հավատը ուրեմն այդպես կլինի, մենք Աբրահամի զավակներն ենք, հավատի օր զավակներն ենք, ինչպես Համլետի ղբայրը անցյալ անգամ քարոզեց, ինքը գնում էր չգիտեր ուր է գնում, մենք այսօր ավելի լավ վիճակում ենք, մենք գիտենք ուր ենք գնում, բայց մենք ավելի վատ հավատում ենք, քան ստեղ Աբրահամը, ցավոք սրտի, բայց մենք կարող ենք աղոտ քանել, կարող ենք փառավորել իր Սուրբ Անունը, կարող ենք մեր սիրտը հանձնել Աստծուն, մեր հույսը դնել Աստծո վրա, եւ Աստված պիտի փառավորվի մեր մեջ, փառք Սուրբ Երրորդությանը, Հորը, Որդուն եւ Սուրբ Օրդուն, ամեն։